Norarska svet, zašto ti će zangat? Sačke razbacet si ankat, te herica sad. Gede razčem gatnum, če gite min čaknem. Maze razčem sandrum, držam na kačunem. Bajs devo činč hastat, ke hasnem. Meka kaščana para jes gitem. Arak durska mi ankam izvazem. Iskete ara činža mrčnostem. Երեխաներ, Անտոն Պավլովիչ Չեխովն ասել է. Եթե բեմում կախված է ատրճանակ, ուրեմն այդ ատրճանակը անպայման պետք է կրակի։ Արդես Կալիա, Գագիկ ինչ ես ուշանում, հն տղա ջան։ Դե, ես մեր տան դուռը չէր բացում, էլի սառել էր զամուկը։ Գագիկ, ապրիլ ամսին սառել էր։ Դե որ ճիշտ ասեմ, մնացել է լիֆտի մեջ, էլ Ինգեր Սարգսյան։ Ինչ։ Դու չէիր կարող վերելակում մնալ, որովհետև դու առաջին հարկում ես ապրում, Գագիկ։ Չէ, ուրեմն սենց եկավ, ես մեր վերևի հարևանը մեզ ջրել էր։ Ես էլ բարձրացա իրան տուն ու իշտելուցեն ես մնացի լիֆտի մեջ, էլի։ Գագիկ, ոնց կարող էր ձեր վերևի հարևանը ձեզ ջրել, եթե ձեր վերևի հարևանը ես եմ։ Գագիկ, ճիշտն ասա, ինչ ուզում է լինի, ես ուզում եմ ճշմարտությունը լսել։ Դե, ամենասկզբից ուզում էի ես ճիշտ ասեի, այն էլ գիտեի, որ չեք հավատալու։ Ուրեմն, ես ճիշտ ժամանակին տնից դուրս եկա։ Ճանապարհի կեսից մի տատիս տեսա, բա թե տղա ջան, կարաս փողոց անցկացնես։ Ասի կարա, փողոց անցկացրեցի, դե տարեսկիներ չմերժեցի։ Ու եկա։ Գագիկ, ճիշտն ասա, դե ինքիս կոնֆետ առաջարկես, ես էլ չմերժեցի, էլի։ Հետո փողոց հասկացեցի տատին, մեկի մի հատ ջայր տղա հերվից վազելով եկավ տատի, դրամա բանակը վերցրեց ու փախավ։ Ես էլ ինչքան ուժ ունեմ, սենց հավաքեցի ու վազելով այդ տղա հետևից։ Մասը մի լավ դնգստեցի, դրամա բանակը վերցրեցի, բերեցի տվեցի տատին։ Գագիկ, ճիշտն ասա, ճիշտը չդնգստեցի, ինքիս ծեծեց։ Դե որ ծեծեց, ես է փախրելով գալիս էի, եկե ճամփին մի հատ փոքրիկ աղջիկ կանես, լաց էր լինում, ինչու կատուն բարձացել էր ծառ, չէր ուզում իջնել, թե ինչ։ Կոսկով բարձացա ծառ, կատվին իջացրեցի ներքև, տատին էլ փողոց հասկացրեցի, կա այսքան բան։ Որտեղից, ծառի վրայից։ Անցիր տեղդ նստիր։ Վայ Գագիկ, դու աննուղելի ես։ Երեխաներ, ես ուզում եմ, որ դուք անպայման Չեխովի պատմվածքները կարդաք, որովհետև դրանք շատ հետաքրքիր են և երգիծական։ Մտեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Գագիկին, որ իմ դրամապանակը գտավ և օգնեց ինձ փողոց հասնել։ Ու փրկեց իմ կատվիկին։ Վայ, Գագիկ ջան, ներիր, որ ես քեզ չէի հավատում, ես քեզ յոթ կնշանակեմ, որպես խրախուսանք, լավ։ Յոթ, ոնց թե յոթ, ուրեմն ես ինձ մարդկանց վարձեմ, կամ փոխտան, որ գան այսքան բան ասեն, ես մի հատ քոսոտ յոթ դնեք։ Thank you.
աղջիկ։ Դուրս գա՞ու ես գալիս։ Հա, ցես մոտիկացի։ Չէ, հի։ Բավոր մոտիկան եմ դուրս չգամ։ Ապեր նայ, աչքերդ հետ պետք է ինձ ծանոթանաս, որ ես ամենասկզբից դուրս գաս։ Գնանք։ Դա, սպաս, մի բան կմտածեմ, ես հաստատ չեմ գալի։ Հատ չէ, դեշ։ Բանը լայ էլ է, մեր լավ միտքն է։ Ոնց որ Արմին չէ՞, Արմինը։ Չէ, Արմինեն գնում է տուն։ Ու ժամանակ նա թափթփում, ի՞նչ թափթփում։ Լսե, դա թափթփքը ես կլինի։ Հա։ Հարցակվում է վրեն։ Լավ, լավ։ Լայ, ու այդ ժամանակ գալիս ես դու, ու տղուն լավ ծեծում ես, ասես։ Հա։ Այսօր կվեկանու տալիս ես Արմինեին, Արմինին ապրես ոմանես։ Դու ինձ փրկեցիր։ Շատ լավ է։ Գնացիք։ Հա, գնացիք։ Բայց մի օր էլ անգամ ուժեղ չկփես։ Հա, ուժեղ չեմ։ Նայ, մեկը է շորիս։ Հա, հա, չեմ։ Մեկը է ձեռս անենց այս միսա։ Հիմա գալիս ես։ Լավ, ախպեր, մեկը բոլորի համար, բոլորն է քո համար։ Ապրես Հովանես, դու ինձ փրկեցիր։ Բայց ես պետք է չասեի քեզ։ Не секрет, что друзья не растут в огороде. Не продашь и не купишь, друзья. Надо! Надо! Спаси меня, Сингна! Չէ, ավելավ առանց ինգնա։ Նարեկ, այսօր ամբողջ օրը մի տեսակ է իր քեզ պահում իմ հանդեպ։ Բան է եղել։ Այսօր մենք իրար պետք է չշփվենք։ Արի առանձին առանձին քայլենք, լավ։ Բայց ի՞նչ պետք է չշփվենք, որ ես գիշեր ես երազս մեջ տեսել եմ, որ մենք իրար հետ կռիվ ենք անում, ու դիմ աշկետակը կապտացնում ես։ Ինչ ես խոսում։ Ես քո ամենամոտ ընկերն եմ։ Ես ո՞նց կարող եք այդ կռիվ անեմ։ Այդ ընդամենը երազ է։ Չես հասկանում արդյոք, ոչ մի մերում են այնտեղից։ Հլսրեն նայի, ես ի՞նչ ձևից խոսում եմ դես, որտեղ նորմալ ասում չես հասկանում։ Հանգստացի, թե չէ քո ամը լավ չի դինի։ Դու ի՞նչ պիտի անես։ Դու լրիվ չափերը դանցար նարե։ Տեսնում ես, բա որ ասում եմ իր հետ կրվ ենք անել, չէ իր հավատում, այն հիմա անգիս կաղ ենք միասին քայլեր ատում։ Ничего на свете лучше нету, чем бродить друзьям по белу свету. Девка дружен, не страшны тревоги, нам любые дороги дороги. Нам любые Գրիոն ինչ է։ Ասում է Արմին է։ Արմին է։ Սիրուն է նա։ Կարևորը Արմեն չլինի։ Հա։
քանի տարեկան է։ Հիրասայթում դրաշ չի։ Հիրասայթում մի որտան։ Հիրասայթում գրած է 110 տարեկան։ Պատկերացնում ես։ Եթե ծնվի, ես էլ 120 տարեկան եմ։ Ասում ա որի հանդիպենք։ Ոայ մամա ջան։ Ես դու էլ ես վախենում։ Չէ։ Ուղարկի ասում եմ ջես չլնի։ Ես դաս եք անում երեխեք ջան։ Հա, պապա։ Ես ինչ ա։ Օտակլասնիկի ռու։ Ռուսերենի դաս ա։ Հաստորեն, ես ես զիբիլը առել եմ, որ դուք ոչ թե դաս սովորեք, այլ ես գրողի տարած ինտերնետը մտնեք, հա? Դե պապ. Ոչ մի պապ, հենց հիմա հելեք ու գնացեք դասերները տարեք, արագ! Ու ես զիբիլը ես հենց հիմիկ վանից կանջատեմ. Ինչ? Հիվետ. Վայ, ես ինձ ասում։ Վրի, վետ։ Ջան, ո՞նց եք։ Լավ եմ։ Ինչ է, էլի հայատներ թերև էիք գալի, չէ։ Չէ, խաղում եք։ Գիտեք, չէ, այսօր քերին ձեր համար մի հատ հետաքրքիր բան եմ մտածել։ Ինչ ես մտածել, քեր ջան։ Այսօր պետք է գնանք գյուղ, երեխեք ջան, քերուն մի քիչ օգնելու գործ կա։ Օգնելու։ Ախր դպրոցում հանձնարարություն են լիքը տվել, չենք կարա Վաղնել ստուգելու են, է։ Ասում եք դաս պետք անեք, հա։ Դուք գիտեք, ես էլ մտածում էի սաղճանապարին տամ երեխեքը մեքենան քշեն։ Քեր ջան, բայց որ ուսենակ դասերը կսովորեն շուտ։ Հա։ Կհասցնեք, հա։ Կհասցնեք, հա։ Հեսա կոֆեն խմեմ, բրծնեմ ու գնանք, հա։ Հա։ Բա տեսել եք քերին ինչ մի հատ նոր մեքենա է առել։ Ինչ։ Հեսա քիչնենք ներքև կտենանք։ Thank you.
բարձրաց, տանն էլ ոչ ոք չկա, հիմա երևի շորս վառվում է։ Մի հատ լավ հիշեր, ասաց միացրած ես թողել։ Ոնց որ հա, հիմա շորը չէ, հիմա ամբողջ տունն է վառվում։ Դու սուս մնա։ Դե ես վազեմ շուտ ստուգեմ, դուք ասես հա ընկեր Սարգսյանին։ Վազի, հիմա երևի ամբողջ շենքն է վառվում։ Ոչ, հաստատ, հաստատ։ Վստահ ես? Վստահ եմ։ Որ բանա պատահել։ Չէ, ոչ մի։ Չէ, դու թե խոր ես, հաստատ ինչ-որ բան եղել է։ Ասա, կարող եք անեմ ոգնեմ։ Աննա, ոգնես ինձ որպես աղջիկ, կասես ոնց սովորաբար ծանոթանում աղջիկների հետ, դե որ ճիշտ լինել։ Անահիտն է դուրը տեկել։ Դե տեղական չի։ Աղջիկների հետ ծանոթանալը շատ հեշտ է։ Եթե ուզում ես դուր գաս, պայուսակդ վերցնում ես, թաքուն մոտենում ես հետևից իրան, ուժեղ խփում ես գլխին, ու հենց որ ինքը թեքվում է դեպի քեզ, ասում ես՝ դու շատ գեղեցիկ ես, ամենագեղեցիկը։ Հա, բայց որ պայուսակը խփում գլխին չի ջղայնանա։ Չէ, չէ, յուրաքանչյուր աղջիկ դրանից հետո կասի, Արթուր, ես քո համար խելագարվում եմ։ Հա, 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 ամցաստա, հա, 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 ամենակարևորը ուժեղ կխփես։ Աննա, դու գեղեցիկ ես, ամենագեղեցիկը։ Արթուր, ես քո համար խելագարվում եմ։ Բա դուք սենց կարող կանեք։
Ինչո խայգում կախարդական, հրաշ մի ծարգա հայկական, ես եմ ակրել խոպան ու քար, սարի շուր եմ պերես ու լալ։ Մազուկ սենց կարող ատ կերեխիք։ Տեսեք ես ինչ կարամ անեմ։ Դե հիմա մեզ տեսեք։ Միլենա, բոլորս ինչ-որ բան արեցինք, բացի քեզանից, մի բանով էլ դու զարմացրում ես։ Միլենա, մի բանը դու արա, ոչ ման չես կարանես։ Ձեզ, նստեք։ Այո, Միլենա, լսում եմ։ Ընկեր Բադալյան, հիշում եք, որ մի ամիս առաջ մեր դասարանի Մատյանը անհետացել էր։ Այո, հիշում եմ, այդպես էլ Մատյանը չգտանք։ Այդ Մատյանը ես էի գողացել և տարել այրել էի։ Ինչպես։ Իսկ հիշում եք, որ ձմռանը մեր դասարանի բոլոր պատուհանները կոտրել էին, իդ մենք այդ օրը դաս չարեցինք։ Այո, հիշում եմ, այդ անպիտաններին այդպես էլ չգտանք։ Այդ անպիտանը նույնպես ես էի։ Ինչ։ Իսկ հիշում եք, որ մեր դուք ձեր դարակը բացեցիք և այնտեղ մուկ կար։ Այդ մուկը նույնպես ես էի դրել։ Միլենա, դու վերջացրիր։ Ասա։ Մի բան էլ ասեմ, բայց դասարան։ Իսկ դուք այսպես կարող եք։ Անտոնյանը տգեղ, անփույթ, անպարտաճանուչ և անուշադիր է։ Եվ ով է սա գրել, ավելի լավ է ասեք մի և նույն է իմանալու եմ, այդ ժամանակ ավելի վատ կլինի, խոստովանեք ով է և ես ձեզ չեմ նեղացնում։ Չեք ասում, լավ։ Բոլորդ նստեք, բացի Բադալյանից։
Ուրեմն սա դու ես գրել։ Հա, ես եմ գրել։ Արի այստեղ։ Սա դու ես գրել։ Ոնց։ Իրոք դու ես գրել։ Գեցես, շատ ապրես, ոչ մի տառասխալ։ Լա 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 լ